Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ։ Նախ ես ուզում եմ խորին շնորհակալությունը հայտնել երեկվա օրը ինձ հետ անցկացնելու։ Իսկապես ես զգում էի բոլորի աջակցությունը։ Այս գործընթացը իրապես քաղաքական բնույթ է կրում, քանի որ դատարանի կողմից ներկայացված բոլոր փաստարկները, քննիչների կողմից ներկայացված մեղադրանքի մեջ բոլոր փաստարկները անհիմն էին։ Ես կարող եմ ասել, որ երեկ, երբ որ արդեն տուն գնացի, բավականին ուսումնասիրեցի լրատվամիջոցներում կայացած այդ իրարանցումը, երևում է, որ իշխանականները խառնվել են իրար։ Սա նշանակում է, որ մեր կողմից կազմակերպված հանրահավաքը շատ ծանր է իրենց վրա նստել և իրենք հասկացել են, թե մեր քաղաքական ուժը ինչ ուժեղ է ու իսկապես, եկեք խնդրում եմ բոլորս փաստենք այդ մասին։ Քննիչները այդպես էլ մինչև դատական նիստի ավարտը այդպես էլ չկարողացան բերեն գեթ մեկ հիմնավորված փաստարկ, որի հիման վրա իրենց կողմից ներկայացված միջնորդությունը կբավարարվեր։ Ես նաև շնորհակալություն եմ հայտնում մեր դատարանին նման որոշում կայացնելու համար։ Իրականում խափանման միջոցի անհրաժեշտություն ևս չկար, բայց մենք հարգում ենք դատարանի որոշումը և կմնանք, այսպես ասած, իրենց կողմից ներկայացված այո, սահմանափակումների շրջանակներում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, ես չէի կարող այսօր չգայ, քանի որ Սամվել Կարապետյանի դատավարությունը մեզ համար այս պահի դրությամբ կարևոր իրադարձությունն է, որը տեղի է ունենում այս դատարանի պատերի ներքո։ Ուզում եմ ասել, որ ինչ ուզում է լինի, ուզում է մեր կուսակցության անդամների բոլորին էլ ձերբակալել, միևնույնն է ժողովուրդը մեզ հետ է, միևնույնն է հայ ժողովուրդը, հայ թասիբով ժողովուրդը, ով յուրաքանչյուր անարդարությանը դեմ է կանգնում, մեր կողքին է և մենք դրա համար շատ շնորհակալություն ենք հայտնում։ Ուզում եմ ասեմ, որ այսօր լիահույս եմ, որ դատարանը ճիշտ որոշում կկայացնի և Սամվել Կարապետյանը մեր կողքին կլինի հաշված ժամերից հետո։ Ազատություն Սամվել Կարապետյանին և ազատություն փոփոխություններին։ Շնորհակալություն։